Հարև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ուրարտական ոչի ժայռափորքերեզմաններ Արեմեդյան Հայաստանի Խարպերտ քաղաքի տարածքին։ 21-րդ տարահայրու տարն է Արմեն Սարգսյան։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատվիրակությունը Բիշկեկ պիտի մեկնի։ Իդլիբի հապեգիչները հրթիրագործել են Լաթակյան և Համան։ Արարիչ բարեկորձական հիմնադրամը կշարունակի իրականացնել իր առաքելությունը։ Հովհաննես Թումանյանի թանգարանը հանրության ներկայացուց Թումանյանական քինիներու շարքը։ Թումոյի դնորենը արժանացել է Ֆրանսիայի Հանրապետության պատվավոր մրցանակին ուասպետի կոչման։ Արեմտյան Հայաստանի Խարպերտի շրջանի աղն քաղաքի տարածքին կգտնվին հռոմեական ժամանակաշրջանի ժայռափորքերեզմանները, որոնց մեկ մասը միայն հայտնի է։ Այդ վայրը հետաքրքրություն առաջացնել է զբոսաշրջության ասպարեզին մեջ։ Աղն քաղաքը կգտնվի Արեմտյան Հայաստանի ամենաձեր շրջանին Խարպերտի մեջ և կկոչվի Խաղաղ քաղաք։ Ըստ պնդումներու այստեղ գտնվող հարյուրավոր ժայռափորքերեզմանները կառուցված են հռոմեական ժամանակաշրջանին և իրենց ոճով չափազանց նման և ուրարտական շրջանի նմանադիպ քերեզմաններ։ Քերեզմաններուն բարձրությունը 90 սանտիմետր, մուտքի լայնությունը 90 անգամ 60 սանտիմետր է։ Այս տարածքին կատարվող ուսումնասիրություններու ժամանակ երբեմն կգտնվին հնաթարյան մետաղաթրամներ։ Աշխատանքային այցով Ղազախստան գտնվող Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը Նուր Սուլտանի մեջ տեղի ունեցող դանդեսական 12-րդ ամենամյա ժողովի շրջանագեն ներս մասնակցել է համագործակցության ընդհանուր համակարգի փլուզման վտանգները խորաքիրով քննարկման։ Ինչպես հայտնեցին Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի հասարակության հետ գաբերո վարչութենեն, քննարկման նյութերը մասնավորապես վերաբերած են աշխարհաքաղաքական նոր փոփոխություններուն և մարդահրավերներուն, նոր տեխնոլոգիան, հեղափոխության հնարավոր հետևանքներուն, հակաթիր թվացող հասկացություններու միջև հավասարակշռության։ Անհամոզմունք հայտնել է, որ 21-րդ տարը հայերու տարն է։ Մենք համաշխարհային ազգ ենք, մենք կրնանք փոխվիլ, հարմարվիլ, մենք նորարար ենք, ասել է Արմեն Սարգսյանը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի գլխավորած պատվիրակությունը ՀԱԲԳԽՎ խորհրդի արդակնանիստին մասնակցելու նպատակով մայիսի 19-20-ը պիտի մեկնի Ղրղզստան Հանրապետություն։ Այսի շրջանագեններս ՀԱԲԳԽՎ խորհրդի նիստին մասնակցող պատվիրակություններու ղեկավարներուն պիտի ընդունի Ղրղզստանի Հանրապետության նախագահ Սորոն Փայ Ժենեպեգովը։ Գնահատեսվին երկում հանդիպումներ Ռուսաստանի Տաշնության Տաշնային Ժողովի Պետական Թումայի նախագահ Վիաչեսլավ Վոլոդինին, Ղազախստանի Խորհրդարանի Մեջլիսի նախագահ Նուրլան Նիկմադուլինին, Ղրղզստանի Խորհրդարանի նախագահ Տաստանբեկ Ջումապեկովին հետ։ Սուրյո մեջ պատերազմող կողմերով համացայնեցման ռուսական կենտրոնի ղեկավար Վիկտոր Գուպչիշինը խոսեր է Իդլիբի կոդին գործող Աբորինի զինված խումբերու կողմե հրատաթարի վիճակի նոր խախտումներու մասին։ Ժեպացրույցի ժամանակ անսեր է, որ 24 ժամվա ընթացքին զինյալները գրակված են Շարիա նահանգի Համայ Ջուբել Մղարա, Տահրիր Աբու Ասադ, Նախշեյա, Լատակյո շրջանի այն էլ Քանտարա, Մասյավ, Ռոսետրու շուպնակավայրենուն վրա։ Զոհերու և վիրավորներու մասին թեր հստակ տեղեկություն չգա։ Արարիչ բարեկորձական հիմնադրամի նախաձեռնությամբ Ջանցիր Հայրենիկը ծրագրի շրջանակները ներս մեծ թիվով երիտասարդներ կշարունակեն այցելել Հայաստանի Հանրապետություն, ծանոթանալով պատմական և տեսարժան վայրերուն։ Արցախ Պրեսի տղտագիտի հաղորդմամբ մայիսի 16-ին Շուշիի տեխնոլոգիական համալսարանի շուրջ 28 ուսանող երորդի այցով մեկներ է Մայր Հայրենիկ։ Արարիչ բարեկորձական հիմնադրամի հոգապարծուներու խորհրդի նախագահի խորհրդական Մարադ Շահրամյանն ու հիմնադրամի դնորեն Նարեկ Ավելիսյանը հանդիպել են ուսանողներուն և ներկայացուցել են ծրագրի կարևորությունն ու անհրաժեշտությունը։ Հովհաննես Թումանյանի 150-ամյա Հոբելյանի շրջանագեն ներս գրողի թանգարանն ու Արմինիա ու այն ընկերությունը համատեղ նախաձեռնությամբ թողարկել են դագար քինիներուն հադուկ շարքը։ Քինիները փաթեթավորված են հոբելյանական հադուկ թիմապիտակներով և թումանյանական քարյակներով։ Քինիներուն շարքը մայիսին ներկայացվել է Հովհաննես Թումանյանի թանգարանին մեջ։ Թումանյան փանաստեղծին Բոեդին ու հասարակական գործիչին հանրության ներկայացնել է բացի թանգարանը կցանկանա մարդկանց ծանոթացնել հայր և ընկեր ներկայացող Թումանյան հետ։ Հայտնի է, որ անշատ հյուրասեր մարդեր և Թումանյանի դանդուրերը միշտ բաց էին մարդկանց առջև։ Բանաստեղծը ընկերական միջավայրի մեջ ներկաներու ուշադրության կենտրոնին էր, նաև որպես թամադա։ Սիրեր է քեֆն ու ուրախությունը, անոր ցերքին միշտ եղեր է քինի տասը, որով գենացներ խմեր է, նշեց թանգարանի դնորենի ժամանակավոր բաշտոնակատար Անի Եղիազարյանն ու ավելցուց, որ թանգարանի մեջ կբահվի այն բաժակը, որով Թումանյանը գենացները սերե։
Մայիսի 15-ին Փարիզի քաղաքապետ Ան Իդալգոն թումոյդնորեն Մարիլու Փապազյանին հանձներ է Ֆրանսայի Հանրապետության պատվավոր Փալմ Ակադեմիկ մրցնական ու ասպետի գոչումը։ Այսօր մասին կդեղեկանանք թումո Փարիզի Facebook-յան էջեն։ Առանց քեզի Մարիլու թումոն քույթյուն չեր ունենար ըլլ Հայաստանի, ըլլ Փարիզի մեջ։ Եթե այս մեդալը պետք է ստեղծվեր, ան պետք է քեզի համար ըլլ։ Թուն աշխարհի քաղաքացի ես, թումո կնշանակե ազատություն, ան աշխարհի լավագույն դպրոցն է, թումոյի թիմը շատ հբարդ է, սեր է Ան Իդալգոն ու հանցները չկանշանա Մարիլու Փապազյանին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկացնենք քելեքելե ստեղծագործությունը Ստեփան Եփրեմյանի կատարմամբ։Սալովագյան բողջական դարպերագը ներկայացված Արյամդյան Հայաստանի պետական հերոստատեսության բաստոնական գայք է չեն։ Մնացեք խաղաղությամբ։